1916 թվականին դաշնակցության Բաքվի կոմիտեն ձևավորեց փաստահավաք խումբ, որը գրանցում էր Եղեռնից հրաշքով փրկված և Կովկաս հասած հայերի վկայությունները կոտորածների մասին։ Մոտ 10 տարի առաջ Հայաստանի ազգային արխիվում մշակ թերթի փաստաթղթերի մեջ հայտնաբերվել են նաև այս վկայությունները։ Արխիվի գիտահետազոտական բաժնի վարիչ Գոհար Ավակյանն ասում է. «Հավանաբար խմբագրություն էին հանձնել տպագրության համար, բայց այդ փաստաթղթերը 3 հատորով հրապարակվել են 1 դար անց 2012-ին»։ Լույս է տեսել անգլերեն հատորը։ Տպագրության են պատրաստվում նաև ռուսերեն և թուրքերեն տարբերակները։ Նյութի վրա աշխատելը շատ դժվար էր, ոչ միայն ասենք ֆիզիկապես, անկոն գիշերներ կամ առավոտ առանց հանգստյան օրերի եւ այլն, այստեղ հոգեբանորեն ահավոր դժվար էր այս փաստաթղթերի հետ աշխատելը։ Պատկերացրեք, ամիսներ շարունակ առավոտից երեկո դու կարդում ես այդ հրեշավոր տեսարանների նկարագրությունը։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործում նշանակալի ավանդի համար Գոհար Ավակյանը եւ ազգային արխիվի տնորեն Ամատունի Վիրաբյանն արժանանում են Հայաստանի նախագահի 2013 թվականի մրցանակին։ Արարողությանը մասնակցում է նաեւ հրեագիտնական Յահիր Աուրոնը։ Ցեղասպանությունների եւ հատկապես հայոց ցեղասպանության հարցի ուսումնասիրությամբ զբաղվում է մի քանի տասնամյակ։ Հայերի տառապանքի ճանաչման նրանց նկատմամբ կարեկցանքի ու օգնության փոխարեն մեծ անտարբերություն է գտել։ Իր գիտական եւ հանրային աշխատանքով Աուրոնը պայքարում է այդ անտարբերության դեմ։ Նրա շնորհիվ հաջորդ տարի առաջին անգամ Իսրայելում տեղի կունենա միջազգային գիտաժողով հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով։ Սիոնիզմը եւ հայոց ցեղասպանությունը գրքի եւ տասնամյակների ընթացքում իրականացրած գիտական գործնեության համար Սերժ Սարգսյանը նրան մրցանակ է շնորհում։ Ամեն մարդ եւ ամեն ժողովուրդ, բայց իմ կարծիքով հատկապես մենք հրեաներս ու հայերս պարտավոր ենք երբեք չլինել հանցագործ եւ նաեւ երբեք չլինել անտարբեր։ Անցյալ ամիս Կնեսետի նախկին անդամ Յահիր Զաբանին եւ ես սկսել ենք հանրային քարոզարշավ Իսրայելի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու համար։ Ես պայքարում եմ իմ կառավարության դեմ, ոչ միայն ձեր պատճառով։ Ես դանում եմ ինձ համար, իմ բարոյական արժեքներից ելնելով, որոնք ինձ թույլ չեն տալիս անտարբեր մնալ։ Հանձնաժողովի նախագահները հայտնում են իրենց ոլորտում բարձրագույն մրցանակների արժանի արվեստագետների և գիտնականների անունները։ Բնական գիտությունների բնագավառում 3 գիտնականներ պարգևատրվում են ոչ մասնագիտական լսարանի համար դժվար ընկալելի. կոնֆորմացիոն անցումների տեսությունը կենսաբանական մակրոմոլեկուլներում գիտական հոդվածների շարքի համար։ Շատ կարևոր է, որ մեր աշխատանքների մասին խոսում են, որ գնահատվում է մեր աշխատանքը և ավելի լայն հասարակության լսելի է դառնում։ Սերժ Սարգսյանը և մրցանակների հովանավորների Ժան Պողոսյանը վկայագրեր և դրամական պարգևներ են հանձնում նաև 8 երիտասարդ ստեղծագործողների, արվեստի, գրականության և դասական երաժշտության բնագավառներում։ Այստեղ մեր կողքին վավերագրական ֆիլմը Ժաննա և Ռազմիկ Նազարյաններն արդեն հասցրել են ներկայացնել արտերկրում, բրոնզե մեդալ են ստացել նաև Արտֆեստ փառատոնում։ Ուրախ եմ, որ աշխատանքը նաև պետական մակարդակով է գնահատվում։ Յուրաքանչյուր երիտասարդ ստեղծագործողի համար են նմանատիպ փառատոններ և առավել եւս նմանատիպ հաղթանակները շատ կարևոր, որովհետև այս ամենը մեզ ոգևորում է և կարծես մղում մի նոր ստեղծագործական ճանապարհի։ Կոնսերվատորիայի ուսանող Էջմիածնի Մայր տաճարի երգչախմբի մեներքիչ Սերգեյ Սարգսյանին 2 օր առաջ էին հանդիպել։ Երգեցողության բնագավառում նախագահի մրցանակի մասին հայտարարությունը Սերգեյը ամիսներ առաջ էր կարդացել։ Խորհրդակցել է դասախոսի վաստակավոր արտիստ Վալերի Հարությունյանի հետ ու դիմել։ Ամեն առավոտ արթնանալիս մեծ վախ եմ ապրում, որ կարող եմ հանկարծակի ձայնս կորցրած լինեմ եւ պատկերացնեմ, որ ես կավանդանապես անպիտան մարդ դառնամ երկրագնդի վրա, որովհետեւ ես մտածում եմ, որ այլևս ոչինչի ընդունակ չեմ։ Միջազգային մրցույթների դափնեկիր Սերգեյ Սարգսյանը բարձր կատարողական արվեստի համար մրցանակի արժանացած 3 երգիչներից է։ Ձերբերած հաջողությունների վրա կանգ չառնելու եւ նոր ստեղծագործական թռիչքներ արձանագրելու մաղթանքով է մրցանակակիրներին դիմում նախագահը։ Ինչպես այս, այնպես էլ այլ մրցանակներին աշխատանքի հրապարակային ճանաչման միջոց և ձև են։ Իսկ դա կարևոր է, քանի որ ստեղծագործողին հնարավորություն է տալիս համոզվելու, որ իր կատարած աշխատանքը գնահատվել է հանրության կողմից և հասել հասցեատերերին։ Այս տարի նախագահի մրցանակ չի տրվել հումանիտար գիտությունների զարգացման և բժշկագիտության, նաև արվեստի և գրականության բնագավառների ոչ երիտասարդ ներկայացուցիչներին։ Բժշկագիտության բնագավառում նույնիսկ մրցութային աշխատանքներ չեն ներկայացվել։ Լուսինե Ղարիբյան, Սոնա Հակոբյան, Արտյոմ Սարգսյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։